Ես մեկ մրցանակ շահեցի, ֆրանսիական Lens Culture Exposure Awards, երկրորդ տեղ գրավեցի story-ի մեջ։ Ֆրանսիական որ մեկը Lens Culture։ Ու բավականին ինքը բան եղավ, այսինքն իրանք հոդվածներ գրեցին, ինչ-որ տարբեր տեղեր, ինչ-որ տարբեր տեղից գրեցին, ֆիդբեքներ եղավ լավ։ Ուր ցուցադրված է այս Երևանում Միրզան գրադարան կա, ֆոտոգրադարանա, որտեղ որ ցուցանես արեցինք, մոտ 3 ամիս կապված էր։ 3 ճավել։ Հայաստանեն դուրս Դեռ չէ, բայց նախարարությունը մշակույթի մեջներից կանգնելու է ու ինչ-որ բաներ փորձենք անել, էլի դրսում, որտեղ հետաքրքրություն կա, ուղղակի ես մի բան եմ հասկանում, որ ես չեմ ուզում կոնկրետ հենց հայկական համայնքի վրա, որովհետև սովորաբար հայկական համայնքները անում են հենց ոնց ստացվում է, ոնց ստացվում է, այսինքն տնավարի է սովորաբար լինում ու ինքը շատ մեծ general մի ավելի մեծ մասշտաբ չի ստացվում, էլի ներգրավում։ Դրա համար ես ավելի շատ նպատակ ունեմ անել հենց միջազգային, այսինքն ոչ թե կոնկրետ որ մեր թաղի հայերով հավաքենք նայենք, այլ լինի ինչ-որ տեղեր, որտեղ լինի նորմալ գալերեայով, նորմալ կուրատորով, որտեղ ինքը պրոյեկտը հետաքրքրություն առաջացրել է, այսինքն դա օբյեկտիվ կարծիք է, ես մրցանակ է շահել միջազգային, որը որ համարվում է լավագույն ֆոտո մրցանակաբաշխություններից մեկը էլ աշխարհում։ Բանից WordPress ֆոտոից հետո երևի երրորդ տեղում է Lens Culture-ը։ Այսինքն ինքը օբյեկտիվ գնահատված պրոյեկտ է, որը որ մտածում եմ, որ կարելի է իրան մասին խոսել էլի աշխարհում, որ ինքը բոլորի համար է խնդիր, այսինքն նենց չի որ մենակ հայը այդ պատերազմի խնդիր ունի, էլի։ Նկարները website-ի վրա կան, որ մարդիկ կարող են տեսնել, եթե մենք ցուցադրենք մարդուց, այսինքն հիմա Lens Culture-ում կա իմ առանցին իմ page-ն էլ կա, այսինքն իրանց անդամ եմ member եմ դառը իրան։ Lens Culture։ Ես Arsinée միջոցով ձեզ link-ը կուղարկեմ։ Հետո առանցին իրանք հոդվածներ գրել են, որտեղ որ այդ story-ն է, այսինքն իր պատմությունն է, caption-երով, այդ նկարները ամեն ինչ։ Ու բացի դրանից website-ը հիմա պատրաստվում եմ, այսինքն ընթացքի մեջ է, website-ում ավելի շատ ֆոտոներ կլինեն, ավելի շատ պատմություններ կլինեն, ուղղակի այդ աշխատատար process է, ժամանակապետ։ I mean, I agree with Serj that what is very strong is the actual presentation and the sequencing of the photographs. Leading to me, the strongest photograph is when you're looking through the hole at the men at the table, and I feel that they are about to be attacked. That there's something very vulnerable in that image. Համաձայն եմ Սերջի հետ, որ բավականին կարևոր է ներկայացնելու ձևը, եւ իսկապես ես էլ ընթացքի հետ նկարների շարվածքի հետ համաձայն եմ, որ բավականին ուժեղ է եւ ազդեցիկ։ Միևնույն ժամանակ նկարներից մեկը, որտեղ անցքից նայում ես մարդկանց, ովքեր նստած են, ենթադրվում է, թե պատրաստվում են, ոնց որ իրենց վրա հարձակում է լինելու։ And so what I'm understanding, feeling from your photographs is this question of vulnerability, that in the midst of this very extreme, horrifying situation where there's so much violence, there's a lot of tenderness in your images. Of course, there's the tenderness, of course, of the man with the small kitten, but also in that image, the vulnerability of their position, the vulnerability of man against nature. You know, these are your concerns. This is what I'm feeling from your work. Իհարկե բավականին խոցելի պատկերներ ես ցույց տվել թե նկարների մեջ եւ օրինակ նկարների մեջ ինչքան էլ որ ահ ու սարսափ կա, որոնք բավականին սարսափ են հենց մեր մեջ առաջացնում եւ նկատի ունենալով այդ բռնությունը, որը նկարների մեջ կա, միևնույն ժամանակ դու կարողացել ես նկարներում ներկայացնել նրբությունը, օրինակ այն պատկերի մեջ, որտեղ կատվի ձագուկ է սիրում զինվորը, դա բավականին նրբություն է ներկայացնում,
կողմից խոսում է խոցելիության մասին։ Եվ այդ իրավիճակը, որը որ նկարների մեջ ցուցադրվում է, եւ այդ կոնտրաստը, հակասությունը, որը կա բնության կամ փոխհարաբերությունը, որը կա բնության եւ այդ մարդկանց մեջ, բավականին խոսում է նորից այդ նրբության եւ միևնույն ժամանակ բնության մասին։ The vulnerability of time, that your shutter is open for a period of time, and things can appear and disappear in that time. The dog obviously is there and gone. There's the images of the sky, and of course there's someone standing very still on guard. So you're recording time in a very specific way too, and that's very powerful, very unusual in your work. Միևնույն ժամանակ քո տեսախցիկը, լենզը, այսպես ասած, ոնց որ ժամանակի խոցելիության մասին ես խոսում, քո լենզի միջոցով, քո խուցի միջոցով ապարատի։ Փորձում ես ցույց տալ, թե ինչքան միևնույն ժամանակ դու կարողանաս մի տեսարան ցույց տալ, որը այդ պահին կա, բայց միևնույն ժամանակ միանգամից անհետանում է։ Օրինակ, շան պատկերը, որը որ sense մի քիչ աղոտ է, շատ բարձ չի երևում, այսինքն շունը կա, հետո չկա։ Միևնույն ժամանակ դու ցույց ես տալիս երկինքը, միևնույն ժամանակ ցույց ես տալիս զինվորին, որը կայուն կանգնած է, բայց դու մեզ հասկացնում ես, որ դա ժամանակի պահի ակնթարթի հարց է։ Եվ կարողացել ես ժամանակի այդ պահի առկայությունը քո նկարով ռեկորդ անել, ձայնագրել, հա, պահել։ Even at the point where not only do I feel with the empty boots, the bodies that were inside those shoes, but even with when I see the cans on the strings, I'm thinking about the food that was eaten to make those cans. So everything is very sensitive, but I agree that it's part of the power is in the order and sequence that you've prepared. Անգամ պատկերները, որտեղ դու ցուցադրել ես օրինակ կոշիկները զինվորական, հա, որ նկարներից մեկում կար կամ այդ արկղերը ուտելիքի, հա, ինչ են ասում դրաները։ Կաշաման, կանսերվաները։ Որոնք կախված են, հա, այդ դարերից, ստիպում է ինձ մտածել, որ կերել են ուտելիքը եւ հետո է առաջացել այդ դատարկ կանսերվաները, որից եւ ստեղծել են այդ ձայնային ապահովման լարերը։ Բավականին զգացողական եւ նուրբ զգացողություն է առաջացնում, որը միևնույն ժամանակ ուժի մասին է խոսում եւ հերթականությունը եւս բավականին ազդեցիկ է ինձ, նուրբ է ավելի։ So I'm a filmmaker, so obviously sequencing of images is very important to me, and I responded to that. In your world, you need to find a relationship with a curator or a gallery, and that's a whole other process, because in fact that's the person who will help organize how those things will be on a wall, or how they will be in a book, or how they'll be presented in a gallery. Եվ որպես ֆիլմմեյքեր պիտի ասեմ, որ այդ պատկերները, որոնք ստեղծել ես, ես ավելի կարծում եմ, որ անձը, ով կարող է քեզ աջակցի, որպեսզի ես ամեն ինչը ներկայանա, դա կուրատորն է, ինքնին ով պատասխանատու է լինելու, թե ոնց քո եւ կուրատորի հարաբերությունը, թե ոնց եք ներկայացնելու ես ամեն ինչը, որ բավականին կարևոր է, եւ ոնց եք կազմակերպելու դա լինի գրքի ֆորմատով, լինի մեկ այլ ֆորմատով, կարևորը քո եւ կուրատորի միջև հարաբերությունը, թե ոնց եք ներկայացնելու։ Ես ուղղակի նավելացնեի, որովհետև արվեստագետներ կան մեզ ուշացրեցին, որ ինձի ապացուցվեց այս դիտելուց ձեր շատ ազդիչ կադրից, որը դու որպես ֆոտոգրաֆեր միայն դիտորդ չես, այլ դու մասնակից ես, եւ կարելի ասել քո սիրտը ոչ թե քո ձախողումն է վերստավանդակին, այլ աշկիտ մեջ է։ Դու սրտով ես նկարել այս նկարները, դու հոգով ես նկարել, ոչ թե միայն հայորդի, բայց ամեն կադրի մեջ պարզվում է, որ դու խիղճ ունես, դու սեր ունես, դու մարդություն ունես քո աչքի մեջ։ Ես մտածում էի, որ նայում էի, I was thinking of Robert Capa-ի կադրեր էի մտածում, Walker Evans-ին հետ ծանոթ ես, James Edge-ի Walker Evans-ը շատ ուղեկապ գիրք կարած են 60 տարի, 70 տարի առաջ, արի այսօր բարձրանանք մենք մեր
շատ հայտնի մարդկանց վերնագիր այդպես է, ներողամիտ կգնենք, որ վատ թարգմանեցի, բայց and now let us praise famous men, Walker Evans and James H. I think what's necessary is to contextualize this with a narrative that is a big, because ասում են ամեն լավ կադրը արժի 1000 բառ, քո կադրերը արժեն 2000 բառ։ Ամեն